պամիդորը սաղ մնացել է ջերմոցներում, չեն կարող վաճառեն, դուրս չի գնում։ Գիլազները սաղ փչացան, դաշտերում մնացին։ Լրիվ ամեն ինչը ոնց որ բանջարեղեն էլ հիմա դաշտերում է, չեն կարող վաճառել։ Գյուղացին շատ է տուժում, դուք Ինչ։ տեղյակ եք, գյուղացիները շատ են տուժում, որ բերքը մնում է։ Դե բերքն այն է, որ ամեն ինչը ծախսում ենք, վարկ ենք վեկալում, չեն կարող վարկը փակենք, չեն կարող ջրի փողերը փակենք։ Սա թափուց է, 50 դրամանոց վարունգ ենք ծախում։ 50 դրամով ինչ կարանանք վարկ փակենք, կամ ինչ կարանք ջերմոցի հարցեր լուծենք։ Դուք եք կոնկրետ ցանում։ Այո, մենք ենք սա, մենք ենք ցանում, մշակում, դեղերը թանկ ա, ամեն ինչը թանկանոց է։ Չեն կարող կողմ որոշենք ոնց անենք։ Հիմա այս պամիդորը ելել է արդեն 100 դրամ։ Ես ինչքան ծախս եմ արել, 5 միլիոն ծախս եմ արել պամիդորի վրին, իմից ծախում եմ, ծախում եմ, 100 հազար փող չի անում, այդ 5 միլիոնը գնաց կորավ։ Այդ ձևի մոմենտ է, ինչ չգիտեմ։ Հիմա չենք իմանում ծիրանի վախտը ոնց կլինի, ծիրանները դաշտերում են։ Ծիրան էլ ունեք, բալի։ Հա, ծիրան էլ ունենք, գիլազ էլ ունենք, ամեն ինչ ունենք, սալոր ունենք։ Ինչ Գոնե եք կարծում։ մի քիչ ուշադրություն դարձնեն մեզի, գոնե հողի հարգը հիջացնեն, ջրի հարգերը հիջացնեն, դրել էլ 70-80 հազար դրամ դրել են մեր վզին, մենք կարանք էդի փակենք, չենք Ինչքան եք մոտավոր վճարումները կատարում, հա, մենակ պետությանը այդ հարկայինը, ինչքան եք։ Մենք հողերը, տարբեր հողեր ունենք, գնալ ոսկե հեկտարներով 60-70 հազար ջրի հարկն ա, 20-25 հազար հողի հարկն ա։ Կարկուտը գալիս է, տանում ա, տիրություն չեն անում, ոչ պարադանոթ ունենք, ոչ բան չունենք, որ խոսքի առնենք, դնենք պարադանոթը։ Կարկտապաշտպան սարքեր չկան, կարկտապաշտպան սարքեր Դե չկան ունենք տեղադրված։ մի քանի տոշկա ա, հանեցին իբր թե, ես շատ եմ հասկանում, ինչ մոմենտ ա, ոչ կրակում են, ոչ բան են անում։ Իսկ կարկուտը որ գալիս է, փոխհատուցում չեն տալիս դրա Չէ, համար։ ոչ մի բան Չեք չկա, չէ, ստացել։ չեն տալիս։ Մինեք ծիրանը, մեկից ցուրտը խփեց, գիլազներին էլ ա խփեց, սա ծառներին խփեց ցուրտը։ Քիչ ա թողել վրին բերքը, էդ էլ չեն հատուցում, որ ասենք, հա, գոնե հողի հարգը քչացնեն, ջրի հարգը քչացնեն, ինչ անենք, մենք էլ չենք հասկանում ինչ անենք, տանջվում ենք։ Իսկ ռուսական շուկա դուք արտահանում եք ձեր գյուղմթերքը։ Որտե՞ղ, դուսը։ Այո, Ռուսաստան տանում Հա, եք մի դուք։ վաղ հանում էինք, դուս հանում էինք, բայց հիմա փակել են, չեն թողում, որ դա ապրանք։ Դրանից էլ եք տուժում։ Հա։ Դրանից էլ եք տուժում։ Հա, բա առանց տուժվելու ոնց կլինի, քուրո ջան, պիտի դուս կա, որ այստեղ խոսքի էս ապրանքը ծախվի 100 դրամ, որ գոնե ժողովուրդը մի բան անա։ 50 դրամով վարում ծախես ինչ։ Ձեր միակ զբաղվածությունն է հողի հետ Սա մշակելը։ ձմեռը ջերմոց ենք վառել։ Սա ձմեռ ջերմոց ենք, մամրա 4-5 միլիոնի բան ենք արել, բայց ծախում ենք, դա փողը չեն կարող կան, տակից մալ չեն կարող մաքրել։ Պետությունը չի աջակցում որևէ կերպ։ Չէ, ոչ մի բան էլ չեն անում։ Իսկ Մենք մեզնով ասա։ Նաև Նիկոլ Փաշինյանը ասում է եվրոպական շուկա էլ կտանենք։ Դուք նման ակնկալիքներ ունեք, որ ձեր գյուղմթերքը դուրս կգա նաև եվրոպական շուկա, կարտահանեն եվրոպական Եվ շուկա։ որ թույլատրեն, եւ կարելի է, քուրիկ ջան, որ չեն թույլատրում, փագա մենք ուր տանենք։ Ստիպված օպտավոր շուկաներն ենք տանում, բիրիկ տալիս ենք այս առնող ծախողներին, հեժան ենք տալիս, չի ծախվում, տանում ենք տունը, նորից բերում ենք լուսադեմ տալիս ենք, էլի ավելի այլ բիլի հեժան ենք տալիս, էլի։ Հիմա Էս այստեղ իսկ մեր սեփականն է, բայց հեժան է, ինչ անենք։ ինչքան եք, որը ինչքան եք վաճառում։ Վարունգը 50 ենք վաճառում, պամիդորը 150, 100 ենք տալիս, կարտոշկեն 100 եմ տալիս։ Ինչ անենք, որ չի ծախում։ Իսկ հաճախորդներ ունենում եք։ Դե հաճախորդները իրանք կամ հեժանել են, կամ իրանց համար լավ է, վառնում են։ Բայց մեր համար դժվար է։ Մենք չենք կարող մեր փողերը հետ բերենք։ Մեր ծախսած Որ փողերը հետ չի այսպես կարող։ շարունակվի, նաև ասում են Թուրքիայի, Ադրբեջանի հետ պետք է սահմանները բացեն, որպեսզի առևտուր անեն։ Այս պարագայում դուք որպես հողի հետ աշխատող մարդ կշարունակեք էլի հողի հետ աշխատել, չարչարվել։ Դե քուրո ջան, կնայենք, տենանք, եթե մի քիչ գինը բարձրանա, կաշխատենք, գինը չբարձրացավ, նա շպրտենք հողերը իրենց կպրծնենք, մենք ինչ ինա պետք հողեր։ Մենք հող մեզի պետք չի գալիս էլ արդեն։ Որ այսքան տանջվում ենք, չենք կարող մենք այս եկամուտը ստանանք, ձմեռը չենք կարող հանենք, երեխեքին շոր չենք կարող դպրոցին առնենք, վարկերը լրիվ մեր վրա նստած է, ոչ մի բան չեն անում։ Հեժանություն է տուն, կարկուտը տանում, ցուրտը տանում, մի բան չեն փոխանցում, որ ասենք իր խոսքի գյուղացին կարանա ապրի։ Այսօր մոտավոր ինչքան եք աշխատել կամ օրվա կտրվածքով մոտավոր ինչքան եք աշխատում, քանի հաճախորդ եք ունենում։ Այ ջան, մենք լույսը բացվում աշխատում ենք, մինչև մութը տալիս է։ Էդ աշխատում ենք հողերի հետ։ Կռվում եմ հողերի հետ, բայց մեջը եկամուտ չկա, ինչ անենք։ Չունենք, եկամուտ չունենք։ Նախորդ տարվա համեմատ շատ եք հիմա էժան վաճառում։ Դե անցած տարի ավելի լավ էր, դուրս էր գալիս։ Բայց այս տարի ոչ մի բան դուրս չեկավ։ Սա մնաց ծառների, հենա մի ծառ ունեմ գիլած, սա վրինա, չի ծախում։ Որտեղ ես հավաքեմ, բերեմ, քանի ծախեմ։ 100 դրամ։ Ավելի լավ է թող կաչաղակներ, ղարղարներ ուտեն, թող ղեկավարներ նայա, որ արդեն տվել ենք թռչուններին, ոչ թե բերել ենք ծախում ենք, մենք ենք ապրում։ Այդքան բան, այլ ջան, ինչ ասեմ։ Դուք ավելաց։